Շենգավիթից ինքնիշերատի ծորակոչի Կարեն Արսենի Մանուկյան ցանկություն է հայտնել ծառայելու երբոր ծառայության վայրի ծորամասում ըստ օրենքի երբոր ծառայության ժամկետը չի գերազանցում 17 ամիսը ուստի Կարեն Մանուկյանը չի մասնակցել վիճակագրությանը Մյուս հարդի տեխնոլոգիաների խմբում առանձին քննություն են հանձնել եւ դիմակոչիկներ կան, որ սպասել են C կատեգորիայի որակավորում։ Միանգամից նշանակում են պաշտպանության նախարարության կիբերհամբարձության բաժանումը։ Հայկ Վարդանյան Անդրեսյան, Շենգավիթի զինկոմիսարիա, ստացել է C կարգի որակավորում եւ վիճակագրությանը չի մասնակցելու։ Եվ վերջինը Շենգավիթի զինվորական կոմիսարիատից Զինակոչիկ Աշոտ Նիկոլի Փաշինյանը իր դիմումի համաձայն նշանակվել է ծառայության պաշտպանության բանակ։ Իր ցանկությամբ ամենադժվար պայմաններ ունեցող զորամասերից որևէ մեկը։ Անդրեսյան Հայկ Վարդանյան Վիճակագրության չեն մասնակցում ծնողները կարան հիշում են տեսակցության սրա, տեսակցության դիակոչիտերի հետ։ Հատուզա։ Հատուզա։